Բարի երեկո, սիրելի ծնողներ, ներկաներ, տատիկներ, պապիկներ, բարի եկեք։ Մեր երեխաները շատ բաներ են պատրաստել, ձեր ծափահարություններով, ծափողջույներով դուք իրենց պիտի ոգևորեք։ Մենք շատ աշխատանք ենք տարել, այդ շատ մեծ աշխատանքի մեջ շատ փոքր փունջ ենք ընտրել, բայց փորձել ենք ամփոփել մեր ամբողջ մեկ տարվա արդյունքը։ Իսկապես այս փոքր օջախը մի փոքրիկ Հայաստան է, մեր այս փոքրիկ մանանան մանկապարտեզը ճիշտ նման է այդ փոքրիկ Հայաստանին, որ լեցունա տարբեր գույների ծաղիկներով, հոտերով, ամեն մարդ կարող է իր ճաշակին գտնել։ Շատ ուրախ ենք, շատ շնորհակալ ենք, որ ձեր բալիկներին վստահել եք մեզ։ Մենք ամեն մեկին մեր աչքի բիբի պես սիրում, փայփայում ենք և փորձում ենք հայեցի, փորձում ենք քրիստոնյա, լավ մարդ, մեր կարողության չափով, մեր մաքսիմալ ձևով։ Ես որպես տատիկ եմ մոտենում, մայրիկ եմ մոտենում, ոչ թե որպես գործ, այլ մտածում եմ ավելին։ Իմ զավակս էստեղ է, իմ թորնիկը էստեղ է, ինչպիսին կուզեի որ լիներ, այդ ձևով մոտենում եմ, ամեն մեկին յուրովի, ու շատ ենք սիրում։ Ես հիմա շատ չեմ ուզում բացման խոսքից խոսել, վերջունք խոսենք, ձեր համբերությունը չեմ ուզում չարաշահել, բարի եք եկել։ Ասելիս այտերը սայլվում են, Հայաստան ասելիս ձպները սալվում են, չգիտեմ ինչու է այդպես, Հայաստան ասելիս շրթունքս ճակում է, Հայաստան ասելիս հասակս ծաղկում է, չգիտեմ ինչու է այդպես, Հայաստան ասելիս աչքերս լցվում են, Հայաստան ասելիս թևերս բացվում են, չգիտեմ ինչու է այդպես, Հայաստան ասելիս աշխարը իմ տունն է, Հայաստան ասելիս մահը ում շունն է, կմնամ կլինեմ այսպես։ Ես Իմանուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, մեր հին սազի ողբանվագ լացակումած լարն եմ սիրում, արնանման ծաղիկների ու վարդերի բույրը վարման ու նայրյան աղջիկների հեզաչկում պարն եմ սիրում։ Սիրում եմ մեր երկինքը մուկ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը լսեմ, մթուն կորած խրճիթների անհյուր ընկալ պատերը սև ու հնամյա քաղաքների հազարամյա քարն եմ սիրում։ Ուր է լինեմ, չեմ մոռանա, ես ողբացային երկերը մեր, չեմ մոռանա ոտ դարձած երկաթագիր գրքերը մեր, ինչքան էլ սուրս երտս խոցեմ, արյունական վերքերը մեր, էլ ես որպ ու արնավար իմ Հայաստանի արն եմ սիրում։ Իմ կարոտած սրտի համար ոչ մի ուրիշ հեքիաթ չկա, նարեկացու կուճակի պես լուսապսակ ճակատ չկա, աշխարհ անցի Արարատի նման ճերմակ գագաթ չկա, ինչպես անհաս փառքի ճամփա ես իմ ասիս արն եմ սիրում։ Չենք երադարձում, պարզապես մենք է պիտի ընդունենք, որ մենք միանենք Արարատ ունենք, և որ այստեղ է բարձիկ Սևանում, երկինք է իմ ճիշտ պատճերը հանում, պարզապես Դավիթը այստեղ է գրվել, պարզապես Նարեկը այստեղ է գրվել, պարզապես գիտեք, ժալիտ վան կերտեք, Քարիշ չինել ձուկ և թրչուն կավիտ, ուսուսման համար և աշակերտն են։ Մենք հիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեր ոչ մեկի չենք երադարձում, բայց մեզ է, դեք, մեզ հայ են ասում, մենք պիտի, չու պիտի չհապարտանան, կամ պիտի լինենք ու դեր շապանան։ Ես հիմա իմ տարբատին նորոշալ է պիտի դնեմ, որ հազորանան տրատմարկի ու նորանան։
մանուկը վեր անուսաստու։ Վեր վատանում հաղթում կարում աստանանում։ Yeah, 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 ye